Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի հետ այսպիսի կազմով նախագահն առաջին անգամ է խորհրդակցություն անցկացնում։ Սահմանադրության փոփոխությամբ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը դառնում է ինքնավար մարմին։ Նոր օրենքն արդեն ընդունվել է։ Հանձնաժողովի կարգավիճակն ու դրա անդամներին ներկայացվող պահանջները փոխվել են։ Կուզենայի հասկանալ այս ընթացքում ինչ խնդիրներ են առաջացել, այս փոփոխությունները դրական են ազդելու, թե ոչ, և ինչ պետք է անենք, որպեսզի մատուցվող ծառայությունների որակը այլ ավելի բարելավենք։ Հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Նազարյանը տեղեկացրել է, որ նրա մշակվել են հանձնաժողովի հաշվետվողականության և ֆինանսավորման կարգավորումները, սահմանվել են նաև սպառողների շահերի պաշտպանության կարգավորումները։ Նախագահն գծել է, որ Հայաստանի մասնակցությունը ինտեգրացիոն տարբեր գործընթացներին նոր թափ և նոր որակ է հաղորդում նաև հանրային ծառայությունների ոլորտի տնտեսվարող սուբյեկտների գործունեությանը։ Հանրապետության նախագահ հանձնաժողովի առջև խնդիր է դրել համարժեք արձագանքել Հայաստանի տնտեսության զարգացմանն ու առաջընթացին միտված ծրագրերին։ Հայաստանի Հանրապետության մասնակցությունը ինտեգրացիոն գործընթացներին նոր թափ և որակ կհաղորդի մեր տնտեսության զարգացմանը, ինչու՞ չէ նաև մեր տնտեսավորվող սուբյեկտներին, որոնք կարգավորման դաշտում են աշխատում։ Ռոբերտ Նազարյանը ներկայացրել է էներգետիկայի, ջրային և էլեկտրոնային հաղորդակցության ոլորտներում կարգավորման մեխանիզմների կատարելագործման ընթացքն ու սակագնային քաղաքականությունը։ Հանձնաժողովի նախագահը անդրադարձել է նաև Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության 16-27 թվականների և Գազպրոմ Արմենիա ընկերության 18-20 թվականների երկու խոշոր ներդրումային ծրագրերին։ Սերժ Սարգսյանը անհրաժեշտ է համարել հստակեցնել կարգավորվող ընկերությունների փոխհարաբերությունների իրավական դաշտը, բարձրացնել սպառողների շահերի պաշտպանության մակարդակը և նրանց անմիջական ներգրավումը կարգավորմանը։ Նաև կարևորեց այդ կոնտեքստում մեր սպառողների պաշտպանվածության խնդիրը, ընդհուպ նաև որպեսզի մենք ներգրավենք մեր սպառողներին մեր կարգավորման խնդիրների մեջ։ Հանրապետության նախագահ հանձնաժողովի առջև խնդիր է դրել համարժեք արձագանքել Հայաստանի տնտեսության զարգացման նպաստող ծրագրերին։ Նախագահը հորդորել է մշտապես կատարելագործել և ժամանակակից պահանջներին ներդաշնակեցնել հանրային ծառայությունների ոլորտի կարգավորման գործիքներն ու մեխանիզմները։ Նաիրի Մուրադյան, ԺԱՄ լրատվական։